Հարազես ուրեմն ես այսօր կխոսեմ մեր դարասաշրջանը հարավային Կովկասը, մեր երկիրներին Իրան, Հայաստան, Ադրբեջան, Թուրքիա եւ նաեւ Վրաստանը մեր շահերի կոմպոնենտից մեր անվտանգությունի հելնելով մենք ինչ անելիքներ ունենք, ինչ նմանություններ ունենք այդ դարաշրջանում, ինչ մարտահրավերներ ունենք, ինչ սպառնալիքներ ունենք, բաց է որ հայտնի է որ Հայաստանի համար ինչ սպառնալիքներ կան Ադրբեջանի կողմից, Թուրքիայի կողմից իրենց նկերդում ունեն Հայաստանի վրա, Հայաստանի դարաշքային ամբողջականությունի վրա եւ Իրանը բացահայտ բազմիցս նշել է, որ Հայաստանի դարաշքային ամբողջականությունը, ինքնաիշխանությունը Իրանի համար կարմիր գիծ է, Իրանը աջակցում է Հայաստանի դարաշքային ամբողջականությունը Իրանը թույլ չի տալիս, որ այստեղ գեոպոլիտիկ փոփոխություն լինի, նաև բազի գեոպոլիտիկ փոփոխությունը Իրանը նշել է, որ բազի դա Իրանի համար անընդունելի է, էթնիկ փոփոխություն նկատի ունի արցախցիների դարհանումը Արցախից երբ Իրանը միշտ ասել է, որ Արցախի ժողովրդի անվտանգությունը պիտի պահպանվի, իրանց իրավունքները պահպանվի, պետք է Իրանի դեսպանը դրա մասին խոսել է, որ պետք է Իրան վերադառնան իրանց հայրենիքը, նաև էթնիկ փոփոխությունը մյուս մասը Իրանը նկատի ունի, որ այդպես իրանց ասելով ադրբեջանցիների տեղափոխումը Հայաստանում Իրանի համար նայել Իրանի համար անընդունելի է եւ պետք է նշել, որ մենք Ադրբեջանը նույնպես ինչպես Հայաստանի նկատմամբ պատմամշակութային ժառանգությունը կեղծում է, նաև մեր պատմամշակութային ժառանգությունը կեղծում է եւ իրենց անունով է սարքում եւ փորձում է մեր ազարիախոս բնակչությունը ես մի հատ փակակից բազեմ, որ այստեղ մենք Փարսկաստանում չունենք ինչպես այնտեղ քարոզչություն է գնում, որ մեր ազարիներեն այնտեղ Իրանում չկա ադրբեջանցիներ, այնտեղ մեր բնիկ իրանցիներ են, ազարիախոս իրանցիներ են, այդպես ուզում են կապեն այդ ազարիախոս բնակչությունը, որ մեծ թիվ են, կապեն իրանց հետ եւ ներկայացնեն, որպեսզի Ադրբեջանի էսպուրք Իրանում եւ իրավունք պահեն իրանց համար, որ իրանց շահերից հելնելով շահերը իրանց շահերի մասին խոսեն, իրանց անվտանգությունի մասին խոսեն եւ Իրանի կառավարությունը, պետությունը այդ հարցով շատ զգայուն է, մեծ մասը այդ ազարիախոս բնակչությունը Իրանին շատ սիրում են, այդպեսի կեղծ տեղեկատվություն են տարածում, որ իրենց հենց ադրբեջանցիների հետ շատ կապի մեջ են եւ բանի մեջ են, բայց իրենց կարող է լեզվով եւ մշակույթով նմանություն լինի, բայց միշտ մեծ մասը այդ բնակչությունի մեծ մասը ցույց է տվել, որ միշտ Իրանի կողք է եղել, միշտ բուն Իրանի դարաշքը իր հայրենիք է ճանաչել եւ դիմադրել է այդ ադրբեջանական գեղձ խոսute իրանց հանդեպ Իրաք պատերազմի ընթացքում բազմիցս եկել են ադրբեջանցի մեծ քանակով Իրանի դարաշքային ամբողջականությունը պաշտպանել են, պատերազմել են, զոհվել են Այսինքն պետք է տեղեկատվություն տալ բոլոր դարաշրջանի ժողովրդին, որպեսզի ինչ հերվից գալիս են, ինչից հերվից գալիս են, ինչ նկերդումներ ունեն ոչ միայն Հայաստանին, այլ անգամ Իրանի դարաշքներին էլ իրենց նկերդումներ ունեն, ուզում են կապեն այդ բնակչությունը իրանց հետ եւ
քիչ-քիչ հիմք սարքեն այնտեղ բազի այստեղ ասում են հյուսիսային հարավային Ադրբեջան մեր իրանական դարասները, որ ազարիախոս բնակչություն ունեն։ Այսինքն նման փորձեր ոչ միայն Հայաստանի համար է, Իրանի համար էլ նույն վտանգավոր թեզեր կա, նման նկերդումներ կա Ադրբեջանի կողմից։ Իրանը, ինչպես տեսնում ենք, միակ երկիր է, որ բնական դաշնակից է Հայաստանին եւ Զանգեզուրի միջանցքով հստակ ինքը ունի իր կարմիր գիծը եւ Իրանը միշտ բոլոր այդ հարցերով Հայաստանի կողք է եղել, Հայաստանի շահերը պաշտպանել, որովհետև մեր անվտանգությունը, ձեր անվտանգությունը, մեր անվտանգությունը, եթե Հայաստանի համար խնդիր լինի, մեր համար լուրջ խնդիր լինի, անվտանգությունի առումով, աշխարհական առումով ավելի կոճակ է սեղվում է Իրանի շուրջ եւ Իրանի թշնամիները փորձում են այս տարածաշրջանել խնդիրներ սարքեն Իրանի համար մեր շահերը համընկնում են Էրդողանը մի քանի անգամ իր հարցազրույցների մեջ խոստովանել է որ միայն Իրանը եղել որ մինչև հիմա Իրանի գործուն է եղել որ մինչև հիմա մենք Զանգեզուրի միջանցքը չենք իրականացնել եւ Իրան տեսնում են Իրանի գործունը տարածաշրջանում քանի անգամ Իրանը զորավարժություն արել եւ Իրանի ռազմաքաղաքական բարձրաստիճան պաշտոնյաները զգուշացել են հակառակորդ կողմին որ դիմադրելու են եւ ամեն ինչ անելու են որպեսզի այդ իր կարմիր գիծը այդ սահմանները այդ գեոպոլիտիկը տարածաշրջանում պահպանվի Իրան եւ Հայաստանը մեծ անելիքներ ունեն, որովհետեւ մենք ինչպես նշեցի նույն մարտահրավերներ ունենք այդ տարածաշրջանում Թուրքիայը Իրանի համար տարածաշրջանում ամենամեծ մերձակից է Իրանի դիրքի բարձրացնում է Թուրքիայի դիրքի նվազում է այս տարածաշրջանում եւ զեսպող ուժ է Իրանը այդ ուժերի համար, որպեսզի կարողանա դիմադրի իրենց մարտահրավերները Հայաստանի նկատմամբ, նաև Իրանը Ադրբեջանը Իրանի ողջամին թշնամի հետ դաշնակից է Իսրայելի խոսքը գնում է Իսրայելի մասին, Իսրայելի հետ Ադրբեջանը ունի անվտանգային ռազմական լայն համագործակցություն որը Իրանի ուղիղ սպառնալիք է ազգային անվտանգությունի եւ հիմա ինչ վերջերս մենք ունեցանք պատերազմ Իսրայելի հետ եւ այդ սպառնալիքները նաեւ ոչ պաշտոնական իհարկե հաստատված չի, բայց շատ լուրեր կան, որ Ադրբեջանի կողմից էլ է եղել այդ սպառնալիքները եւ մենք հետագայում կանդրադառնանք Ադրբեջանի հարցը, որովհետեւ Իրանում թույլ չեն տալիս նման վտանգներ լինի տարածաշրջանում մեր շուրջը ինչպես տեսակ օրինակ Կաթարի վերջին Կաթարում տեղի ունեցած է երբ որ Միացյալ Նահանգները ռազմաբազա ուներ Կաթարում Իրանը հարվածեց Կաթարի Միացյալ Նահանգների ռազմաբազա է Կաթարում եւ նաեւ զգուշացած մյուս երկիրներին որ Իրանի թշնամիներին ռազմաբազա են դրամադրել եւ այդ երկիրներից ու սպառնալիք է գալիս Իրանի դեմ տարածք են դրամադրել կամ հետախուզական աջակցություն են օգնում Իրանի թշնամիներին Իրանը զգուշացել է որ օրինական թշնամի կհամարի օրինական թիրախ կհամարի նաև իրանց տարածք է եթե նման համագործակցություն տեսնի մի քանի անգամ Մուսադի կայանատեղները
Իրաքում, Քուրդիստանի հատվածում Իրանը ոչնչացրել է, այսինքն ցույց է տալիս, եթե նման սպառնալիքները շարունակի, չի նայում հարաբերությունը, հարաբերությունները, Իրանը միանշանակ իր ազգային անվտանգությունը իր կարմիր գիծը կպահի եւ պատասխան կտա, եթե նման սպառնալիքներ լինի, նման նկերտումներ լինի, մեր երկու երկիրները համ տնտեսությունի մեջ, համ անվտանգությունի առումով պետք է համագործակցեն, պետք է ընդլայնեն համագործակցությունը, Հայաստանը Իրանից շատ բաներ ունի սովորելու, որովհետև Իրանը շատ երկարաժամկետ ծրագիր ունի, պետական ծրագիր ունի եւ փորձառու է պետականությունի մեջ, փորձառու է պետություն պահելու համար, նաեւ մենք եթե տեսնում ենք հութիների համար ինչպես արեց, կամ ինչ որ Իրաքում ինչպես արեց, կամ Սիրիայում ինչպես արեց, երբ որ ISIL-ի ահաբեկիչները ուզում էին մասնատեն Սիրիա է, ուզում էին մասնատեն Իրաք է նաև Իրանոմետ ուժերը Իրանի էշնորհիվ կարողացան այդ վտանգները չեզոքացնեն, մի խումբ զինվորականները, հութիները, որ Եմենում կա, Իրանը կարողացել է այդպիսի մակարդակին հզորացնի իրենց, որ մեծ կոալիցիաների դեմ իրեն պայքարում են, Իսրայելի դեմ են պայքարում, Արաբիա Սաուդիայի դեմ են պայքարում եւ կարողանում են այդ զինվորականներ էին, որ բազի սովորական զենքեր ուրիշ բան չունեին, բայց այնպեսի իրենց ռազմական մակարդակը Իրան բարձրացրեց, որ կարողանում են մեծ մարտահրավերներին դիմադրեն, նույն ձևի Հայաստանին գարած աջակցություններ տրամադրի Իրանը, որպեսզի Հայաստանը կարողանա ուժային բալանսը, որ գործրել է Արցախի պատերազմից հետո վերականգնի, միայն կոմպոնենտը, որ կարա երկարաժամկետ խաղաղություն հաստատի այս տարածաշրջանում, այն է, որ Հայաստանը կարողանա ռազմապես զինվի եւ այդ ուժային բալանսը կարողանա վերականգնի։ Երկար տարիներ այդպես ա եղել, երբ որ բալանս ա եղել, ուժային բալանս ա եղել, խաղաղություն ենք մենք տեսել, երբ որ ուժային բալանսը խախտվեց, տեսնում ենք այդ սպառնալիքները շատացել են, սա գոյությունի խնդիր է, իհարկե բոլորս զեկտում ենք դեպի խաղաղություն, բայց խաղաղությունի ամենակարևոր կոմպոնենտը ռազմական առումով, տնտեսական առումով զարգացնել է եւ ուժեղացնել է, որպեսզի այդ բալանսը պահպանի եւ մենք կարողանանք զսպենք հակառակորդներին եւ կարողանանք երկարաժամկետ խաղաղություն, արդար խաղաղություն հաստատենք տարածաշրջանում։